դարձած է Արցախի մասին խոսքը, ես Արցախցի լինելով, բացի այն, որ ես շատ ակտիվ եմ եւ Արցախի եւ Հայաստանի երկուսն էլ իմն են, ես չեմ տարբերում, իմ հայրենիքն է, իմ հողն է, հենց հիմա ես գալիս էի, եղբայրս զանգեց, որ մենք գնում ենք ցույցի, այնպես որ դուք որ ասեցիք, հենց հիմա էլ ցույց է այնտեղ, հրապարակում հավաքված են։ Մենք մի բուր այդ փոքրիկ մնացած Արցախը ուզում ենք պահել, ինչպես պետք է պահենք, եկեք փնտրենք մի այնպիսի ճար, այնպիսի հնարավորություն, որ պահենք, բայց ոչ միայն Արցախը եւ այսօր վտանգված է նաեւ Հայաստանը։ Ես կցանկանայի, որ դրա շուրջը բոլորս ինչ խոսում ենք, բոլորիս հայտնի է, անհասկանալի ոչինչ չկա, մենք պետք է փնտրենք ելք օր առաջ, ժամ առաջ, վարկյան առաջ այս ապիկար կառավարությունից մի կերպ կարողանանք պրծնենք սրանցից, սրանք, որ եկել են ոչ մի խոսք, սրանց հետևից ով գնացել է, ինձ համար միևնույն է այսօր ներողություն է խնդրում, թե փոշմանել է, թե ինչ է, եթե նրա գիտակցությունը այդքան է եղել, որ ինչ որ Նիկոլի հետևից գնացել է, ինձ համար այդ մարդը դեռ բարձր տեղ չի ունենա երբեք, ինչքան ուզում ա, որ ինքը ներողություն խնդրի։ Եվ մեր հարգարժան ներողներ, որ ձեր անունը չգիտեմ, այս սորոսականները, ինչպես որ Հայաստանում են գործում, այնպես էլ Արցախում են գործում, եւ ընտրությունների ժամանակ ես գնացել եմ, աշխատել եմ, եւ այստեղից կոչել եմ արել, որտեղ ես Արցախի շատ բնակչության հետ ընկեր եմ Facebook-ով, եւ նույնիսկ ինձ մարդիկ նախատել են, վիրավորել են, խռովել են եւ այլն, բայց այսօր ցավալին այն է, որ այսօր եւս սորոսականներն են իշխում, ես նրանց ցույցերը նայում եմ, սորոսականը ելույթ է ունենում, ինչ կոչ է անում, դեռ չգիտեմ։ Ես էլ եմ այդ ասում, բայց ուրիշ բան չեմ ասում։ Ես էլ եմ այդ ասում, բայց ուրիշ բան չեմ ասում։ Չէ, ես համամիտ եմ ձեր ասածին, ուղղակի ես կարծես թե ձեզ շարունակում եմ, եւ այսօր շատ վտանգված է այս սորոսականները, որ եկել են ամբողջ Հայաստանի Արցախի քանդելու եւ Թուրքին տալու նպատակն է եղել, եկել են ֆինանսավորված, սասնա ծռել են, չգիտեմ ինչ են եւ այլն։ Մենք պետք է կարողանանք եւ ելքի մի հնարավորությունը, մեր ժողովուրդը, հասարակ ժողովուրդը, նույնիսկ որ Facebook-ը չի մտնում, նրանց պետք է ինչ որ տեղ բառացի, հասանելի, նրանց ուղեղին հասանելի մենք ագիտացիաներ անենք, ճիշտը ներկայացնենք մեր հայրենիքի կործանման, շատերը ասենք հասկացել են եւ այլ, բայց մենք պետք է աշխատենք, որպեսզի կարողանանք նրանց ուղեղը լցնենք եւ փոխենք, որ մենք կործանվում ենք, մեր երկիրը, Արցախը մի բուրը մնացել, Հայաստանն էլ է, կործանվում է, անդունդի եզրին կանգնած ենք, ինչ պետք է անենք, միայն ու միայն ճարը մենք պետք է գտնենք դրա մեջ, թե չէ մնացածը գիտենք, ով ինչ, ոնց արեց, ինչ արեց, եկեք ելքը գտնենք, ելքը գտնենք, շուտ ազատվենք այս ներից, որը եկավ կործանեց հայ ազգին, Հայաստան աշխարհը։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։